Ուրեմն ես մենակ կոչվեմ Անհամլետ, դուք երկուսով կոչվեք Ռոզենկրանց եւ Գինտերստեր, իսկ մենք երեքով կոչվենք Կիմ Չեն Ըն։ Ինչի՞ ես դու իստես նա։ Ես կարծում եմ հիմա ամեն ինչ քրեականացնում են, չէ՞։ Հայ հոյանքը քրեականացնում են, ես քրեականացնում եմ, եկեք հարցնա էլը քրեականացնենք։ Արա դու գանեք ես հարցնա հասնելու համար հակացի դուք նորմացեք այն քաղաքացուն հատադիր հայացք ձգելու համար։ Բանը մի ռոպե։ Յուրաքանչյուր հայտես ամսական 2 միլիոնի տուգան պետք է տա։ Հայս մտնում եք ժողովրդի ճեպը, ժողովուրդը ձեր համար տուգանքի միջոց, արա չեմ հասկանում։ Ասում եմ բժիշկ, ասեք իմը դի ինչ հիվանդություն է, որ ես հանգիստ լինեմ։ Մի անհանգստացեք ձեր մոտ, դա բաղ է։ Ստանդը քաղաքական ճամբարներ ես փոխել, բանակ չես գնացել, բախվել ես, եկել ես ու դրանից այդքան բան անելուց հետո հանկարծ դա բաղ ես ընկել ու փողերակ բուժվես, որ տնտակով հիվանդությունն է, քո ցավն է, դրանից ամոթից մեռել ես, հա։ Ապա ես դասիպով այդ տղա եմ, ոնց դա դու հայ չես։ Դու հայ չես, դու ոչ մեկդ հայ չի, ոչ մեկը ձեզնից հայ չի, մեկի անունն է Աջա, մյուսինը Սանդան։ Ասենք մեր երկիրը ուրան է ցեղասպանությունը, ու չխոսի դրա մասին, դա լավ է թե վատ։ Ախպեր, եթե մենք այդ ուրացումով ձեթը ավելի թանգնա, լավ կլի չուրան ախպերս։ Բայց եթե գոնե 50 դրամով էժաննա, թո ուրանը նախիկ, հա։ Ջիրոպե, միրոպե, բայց ինչ կապ ունի ձեթը ցեղասպանության հետ։ Բայց եթե ես 1 լիտր ձեթ տուն չտանեմ, մեր ընտանիքը կցեղասպանվի, արա։ Մեր ժողովրդից ինչ է սխում դու, արա, չեմ հասկանում։ Բայց մենք ենք ժողովուրդը, ունենք Եթե ինքը թալանջի է, ուրեմն ո՞մ է թալանը, ժողովրդի, բայց հետո ժողովրդը ախպեր մեր։ Մենք ծանոթանում եմ խփում իր ժողովրդի հմարարը, հասկացա՞, ու հասկանան այդ կարծես մարդիկ ժողովրդն են, եթե իրեն լվացվում են, լողանում են ու թրաշվում են։ Հա, էլի ու ատոմներ ունեն, հա։ Ես կոմիտաս եմ սիրում, ես ազնավոր եմ լսում, ես իմ ազգն եմ սիրում, ես իմ երկիրն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինչ, լիճը լուսե, որպես անհաստ։